Վերա Նայնոմիս ոնց ստեղծվեց ու ոնց իրան դու զարգացրեցիր ու ինչը քեզ բերեց Երևան։ Ոնց որ հիմա բոլոր դիզայներն ասում, մենք եկանք հեսա շուրթ տանք ստեղ ամենի։ Լավ դիզայներ ես ուզում դառնաս, ալի գնա դիզայներ ինտերիերը։ Չեմ ուզում կարեմ, ուզում պրոստը մե կարեմ։ Ոնց այդ աղջիկները քեզ չեն ծեծել։ Տենց արուն որ գա մատից, ես իմ կյանքում չէի տեսել։ Ես հիմա դու չես հասկանում, ես երբեք չեմ ամուսնանալու։ Փակ լինի որ մարդ ուզենա տեսնի թե մեջը ինչա։ Մամաս ես դուրը փագեց իմ դեմ, ասես դու չես գնալու սովորելու։ Ասեց քեզ թվում է։ Ալիկը քեզ ամուսնության առաջարկություն արել է, որպես այդպեսի։ Կարողա մենք չպետք է ունենանք, ինքը ասում է ոչ, եթե մենք ամեն ինչ նորմալ է, ուրեմն գնանք էկո անենք։ Ես շատ կտրուկ մարդ եմ, ասես եթե այդ պրինցիպը ընկա, ես հետ չեմ գա։ Մտել եմ տակը, նստել եմ սենց։ Ասեմ Ալիկ, մի հատ բան եմ արել։ Ինչ ես արել։ Կարամ հետ չգամ էլ, եթե ասես չգամ, չեմ գա։ Նին դու նարեք ու գոռու։ Մերսի Эстетика-стоматологиական կենտրոն, երբ ստոմատոլոգիան հաճույք է։